Երեխաների աշխարը գունավոր է, հեքիաթներով ու երազներով լի, իսկ պատկերացումները վեր են ցանկացած օրինաչափությունից։ Աշխարհաճանաչման ճանապարհին փոքրիկները բախվում են բազմաթիվ խոչընդոտների ու խնդիրների, որոնք հաղթահարման կարիք ունեն։ Այս առումով փոքրիկների ու նրանց ծնողների կողքին է Գիտուն երեխաների ընդունակությունների զարգացման կենտրոնը։ Այստեղ նախադպրոցական և դպրոցական տարիքի երեխաների համար հատուկ մշակված ծրագրերով օգնում են ինքնուրույն զարգանալ, ձևավորել հմտություններ, յուրացնել գիտելիքներ և ստանալ հազար ու մի հարցերի պատասխաններ։ Մենք սովորեցնում ենք մտածել և սովորել ինքնուրույն։ Առաջնորդվելով այս կարգախոսով, Գիտուն երեխաների ընդունակությունների զարգացման կենտրոնում իրականացվում են խմբակային և անհատական պարապմունքներ, որի արդյունքում հոգեբան մանկավարժները զարգացնում են երեխայի հիշողությունը, ուշադրությունը, երևակայությունը, տրամաբանությունը, ընկալումը, խոշոր և մանր մոտորիկան, ինչպես նաև շփման և ինքնադրսևորման հմտությունները։ Կարող եմ գրքեր ստեղ կարդալ և սովորել կենդանիների մասին, քարտեզը սովորել և ուրիշ խաղեր խաղալ։ Եվ որ ես ստեղ եմ եկել, ինձ շատ բան են սովորացրել, շատ ընկերների եմ ձեռք բերել և շատ բաներ եմ իմացել, նախքան գնացել եմ դպրոց։ Մենք որ գալիս ենք այստեղ, շատ բաներ ենք իմանում, նոր ընկերներ ենք ունենում։ Երբ որ մեր մոտ ազատ ժամանակ է լինում, մենք խաղում ենք, երգում, պարում, նկարում ենք։ Երբ մենք գալիս ենք այստեղ, մեր այստեղի դասատուները շատ լավ են մեր հետ վերաբերվում, քանի թե դպրոցի դասատուները։ Ես վաղուց հաճախում եմ այս մանկական կենտրոն, այստեղ շատ հետաքրքիր ժամանակ ենք անցկացնում, ես այստեղ մենք լավ ընկերներ ունենք։ Խմբակային պարապմունքների ընթացքում երեխաները ձեռք են բերում կյանքի հմտություններ և առավել լավ ճանաչում աշխարհը, զարգացնում են ստեղծագործական կարողությունները և ազատվում զարգացումը սահմանափակող խոչընդոտներից։ Ինչու՞ն է ուղղված մեր կենտրոնի հիմնական միսիան, քանի որ ուղղվածությունը հոգեբանությունն է, մենք հիմնականում աշխատում ենք հոգեբան մանկավարժների հետ և երեխաներին օգնում ենք, որ իրենք զարգացնեն իրենց բազային կարողություններն ու ունակությունները։ Մենք աշխատում ենք տարբեր տարիքի, 3 տարիքային խմբերի հետ, 3-ից 4 տարեկան երեխաների հետ, 5-ից 6 տարեկան նախադպրոցական տարիքի երեխաների հետ և աշխատում ենք 7-ից 10 տարեկան երեխաների հետ։ Փոքր երեխաներին ընդհանուր զարգացում ենք ապահովում և այն բազային կարողությունները, որը ասացի, սոցիալական հմտությունները, իրար հետ համագործակցություն, ճանաչողություն աշխարհին, որ կարողանան իրանց գտնել այս աշխարհում, կարողանան ճանաչել իրանց շրջապատող աշխարհը, անկապ տեզերական աշխարհը, հասկանալ ֆիզիկական երևույթների և ընդհանրապես մեր կյանքում տեղ ունեցող պրոցեսների, թե ինչա ջուրի երում, ոնց է սառում օրինակ։ Դա միայն փոքրերին չի մեծերն էլ, բայց դե փոքրերը, քանի որ իրենք ավելի նոր են կյանք մտնում, ավելի քիչ բան են տեսել, մենք ավելի դրա վրա ենք ուշադրություն դարձնում։ Նախադպրոցական տարիքի երեխաների հետ աշխատում ենք իրանց այն ունակությունների վրա, որոնք օգնում են դպրոցում լավ ադապտացվել, սովորել, որովհետև եթե երեխան պատրաստ չի դպրոց գնալուն և պատրաստնելը անպայման չի, որ ինքը հոգեպես տրամադրվի դպրոց գնալ, նա պետք է կարողանա 45 րոպե նստած մնալ, պետք է կարողանա ուշադիր լսել ուսուցչի ասածը, կրկնել։ Ինչպես նաև մենք աշխատում ենք երեխաների մոտիվացիայի վրա։ Շատ անգամ հիմնական ծնողները մեր մոտ բերում են այն պարզ պատճառով, որ մենք ոչ թե սովորացնում ենք տվյալ դասը, դասապատրաստում ենք օրինականում, ոչ թե դասն ենք սովորացնում, այլ բացատրում ենք այդ դասի սիստեմը, ինչպես է կազմված, օրինակ մաթեմատիկական ինչ-որ խնդիր երբոր անում ենք, մենք դա կյանքի օրինակներով ենք անում, խաղ ենք խաղում, երեխայի համար դա շատ հետաքրքիր պրոցես է, բայց մենք հասկանում ենք, որ այդ խաղի մեջ իմաստ կա, և երեխան այդ խաղով կարողանում է հասկանա, ինչ սիստեմ է գործում, որ դրանից հետո ինքնուրույն ինքը կարողանա նմանատիպ խնդիրներ լուծել։ Գիտուն կենտրոնում գործում են նաև հոգեբանի և լոգոպեդի ծառայություններ։ Ինչով է տարբերվում Գիտուն կենտրոնը այլ զարգացման կենտրոններից, հարց, որ միշտ տալիս են ծնողները։ Գիտուն կենտրոնը տարբերվում այլ կենտրոններից նրանով, որ տարբեր են այստեղ իրականացվող ծրագրերը։ Ծրագրերը հիմնականում կազմում են ընդունակությունների զարգացման համար, որոնք որոշված են երեխաների ստեղծագործական հակումների, նրանց մանր խոշոր մոտորիկա, ինչպես նաև հիշողության, ուշադրության, ընկալման զարգացման համար։
Երեխաներն այստեղ ազատ են ստեղծագործելու, նրանք զբաղվում են այն ամենով, ինչ որ ցանկանում են, իհարկե մենք ուղղորդում ենք եւ իրականացնում ենք մեր Այստեղ երեխաներին կօգնեն ձևավորել տարիքային համապատասխան հմտություններ, ճիշտ ձևակերպել եւ արտահայտել մտքերը, կարողանալ կառավարել վարքը եւ հույզերը, սովորել կարգ ու կանոնի պահպանում, սովորել պրակտիկ կյանքի հմտություններ, կարողանալ ճիշտ կողնորոշվել նոր իրավիճակներում, հաղթահարել ստրեսները, վախերը, ազատվել նաեւ վատ սովորություններից, հասկանալ երևույթների եւ գործողությունների պատճառահետևանքային կապերը եւ ամենակարևորը, կօգնեն ճանաչել աշխարհը իր ողջ գեղեցկությամբ եւ գույներով։ Я привела своего сына в этот центр для того, чтобы развить его мышление, восприятие, память и, самое главное, внимание. То, что очень важно сейчас для учащихся средних классов, он у меня учится в 5 классе, и я вижу достаточно большие результаты. Сравнительно недавно он посещает этот центр, и благодаря игровой форме игр, которые проводятся, у него довольно-таки хорошо развилось внимание, концентрация. Նաև երեխաներն այստեղ կարող են նախապատրաստվել դպրոցին եւ իրականացնել դասապատրաստում։ Ինչպես նաև այսուհետ ծնողները կարող են հետևել իրենց երեխաների գործունեությանը եւ խաղերին, նաև օնլայն տարբերակով։ Կենտրոնում տեղադրված տեսախցիկները թույլ կտան ցանկացած ժամի ականատես դառնալ երեխայի զարգացման պրոցեսին։ Հոգեբան մասնագետներ, ճիշտ կազմակերպված աշխատանք, երեխաների համար հաճելի միջավայր։ Եվ ձեր փոքրիկը գիտուն երեխաների ընդունակությունների զարգացման կենտրոնից դուրս կգա նորանոր գիտելիքներով, հմտություններով և կարողություններով զինված իսկական գիտուն։